Բարոն Մամիջանյան, նոյեմբերին հայտարարությունից կապիտուլյացիայի հետ փաստաթղթի ստորագրումից անցել է 3 տարի ու ցավոք այս պահին ունենք ադրբեջանական վերահսկողության տակ անցած Արցախը, ինչ դուք ասում եք, եթե դարձի ճանապարհ կա, ինչպես։ Շատ կարճ բանաձևով կարելի է ճանապարհը վերափոխվի ներկայացնել։ Նոյեմբերի 9-ը յուրաքանչյուր հայի համար ցավի չսպիացած վերքի օրը։ Այն վարկյանին, երբ այդ ցավը վերաջրի, վերափոխվի ցասման, բոլոր խնդիրների, թե ներքին, թե արտաքին, լուծումը ինքնին կգա։ Այսինքն, բանաձևը շատ բարդ է։ Այսօրվա բոլորիս ցավը պետք է վերափոխվի ցասման։ Ընդ որում, այն բնակավայրերը, որոնց անունները մեր ընկերները, մեր ուսակից ընկերները այս պահին մահացնում են, դաջված են յուրաքանչյուր հայի սրտի։ Եվ եթե ինչ-որ մարգինալների, ինչ-որ դավաճանների խմբակ որոշել է դրանք մեր սրտից մաքրել, ապա մենք իրենց կմաքրենք մեր հայրենիքից, որովհետև իրենք այնպես չեն պահում իրենց, իբր սա իրենց հայրենիքը, սա մեր հայրենիքը։ Պարոն Մամիջանյան, ցասումից եք խոսում, թե նոյեմբերի 9-ի գիշերն ենք մենք հիշում քաղաքացիների ցասումը, թե 2023 թվականի սեպտեմբերի 19-ին 20-ին, երբ երկրորդ փաստաթուղթը ստորագրվեց, որից հետո Արցախը պատմության մեջ առաջին անգամ ամբողջապես հայատապվեց, այլ ի՞նչ է պետք, այսինքն ի՞նչ է պետք, որ մարդիկ ապտանան այս խմբիրից դուրս գան։ Ես երբեք չեմ համաձայնի, որպեսզի հարցադրումը մեղադրական լինի մեր հայրենակիցների հանդեպ։ Իրավիճակը, որում մենք ապրում ենք, ցավի շոկ կարելի է անվանել։ Եվ յուրաքանչյուր մարդ այդ շոկից դուրս է գալիս տարբեր արագությամբ, տարբեր ձևով։ Ես դեմ եմ տարբերակին, որ մեղադրենք մեր հայրենակիցներին կամ քաղաքացիներին կամ որևէ մեկին։ Մենք հավատարիմ ունենք, մենք անելիք ունենք, մենք մեր մարտիկը կկատարենք։